է սկսվել է մեր քաղաքացիական նախաձեռնությունը, Մայր Հայաստանը, ինչպես հայտնի է, նախագիծ էր ներկայացրել տրանսպորտի գնի վերաբերյալ, որպես այլընտրանք եւ մեր նախագծի համաձայն գինը չպետք է ավելի լիներ, քան 100 դրամը, եւ մենք առաջարկում ենք նաեւ փաթեթներ համաձայն որի 100 դրամից էլ այժմ կարող է լինել, եթե քաղաքացին որոշել, որ ինքը պետք է գնի ամբողջական 1 օրվա, 7 օրվա, 1 ամսվա, 6 ամսվա եւ 1 տարեկան փաթեթներ։ Իսկ եթե քաղաքացին որոշում է, որ չի ուզում օգտվել որևէ փաթեթից, ուրեմն գինը մնում է նույնը 100 դրամ եւ տրոլեյբուսի համար 50 դրամ։ Սակայն քաղաքային իշխանությունները, դա քաղաքացիական պայմանագիրն է, հանրապետությունը եւ իրենք կցված այդ ճամբարափոխները, որոնց նաեւ անասնագողություն էինք ասում, այդ 2.5 միավորանոց կոալիցիան անցկացրեց տրանսպորտի թանկացման որոշումը, եւ մեր քաղաքացիները պետք է իմանան, որ հունվարի 1-ից նախատեսված է տրանսպորտի գնի կտրուկ թանկացում մինչեւ 300 դրամ։ Իրենց առաջարկած այդ այսպես կոչված փաթեթները իրականում խելագարության կանխավարկածով են, որովհետեւ ենթադրվում է, որ քաղաքացին 1.5 ժամվա ընթացքում պետք է 3 անգամ տրանսպորտ փոխի, որպեսզի կարողանա 100 դրամից օգտվել, դա տվյալ 90 րոպե փաթեթի մասին է խոսքը։ Իսկ եթե 1 օրվա ընթացքում է ուզում քաղաքացին երթևեկել իբր 100 դրամից մի փոքր ավելով, ապա ինքը պետք է 8 անգամ 1 օրվա մեջ օգտվի տրանսպորտից, այսինքն դա խելագարության եւ սպրինտերական կանխավարկածով են գնում 900 դրամով, ասում են 8 ուղևորա փոխադրում։ Մեր փաթեթը ճիշտ հակառակ դրա անվանությամբ է։ Հիմա ի՞նչ է ներկայացնում իրենից Մայր Հայաստանի քաղաքացիական նախաձեռնությունը եւ ստորագրահավաքը, որպեսզի շփոթ չառաջանա։ Մենք իհարկե որոշում ենք բոլոր այն ուժերին, այն մարդկանց, ովքեր որ պայքարում են տրանսպորտի թանկացման դեմ, բայց սա աննախադեպ ակցիա է, որը մենք սկսել ենք Մայր Հայաստանի նախաձեռնած այս ակցիան։ Ինչով է աննախադեպ, որովհետեւ մեր ստորագրահավաքը ունի իրավական հետևանքներ։ Մենք Երևանի ավականու կանոնակարգի համաձայն դիմել ենք քաղաքապետարան որպես քաղաքացիներ, ես ներկայացել եմ որպես քաղաքացի եւ դիմել եմ Մայր Հայաստանի անունից, որպեսզի ստանանք ձևաթուղթը եւ հավաքենք ստորագրությունները։ Ավականու կանոնակարգի համաձայն, եթե Երևանում ընտրական իրավունք ունեցողների 1%-ը ստորագրում է այս նախաձեռնության տակ, ապա այն նախագիծը, որը մենք ներկայացրել ենք եւ որը մերժվել էր քաղաքացիական պայմանագրի կողմից, ավտոմատ իրավունքի ուժով մտնում է ավականու նիստ քննարկման։ Սա պարտադիր պայման է, 1%-ը արդեն ընտրողների 8000-ից մի փոքր ավել է, բայց մենք խնդիր ենք դրա շատ ավելի մեծ ստորագրություններ, քանակի ստորագրություններ հավաքել, եւ ըստ այդմ պարտադրել, որ քաղաքային շարժը նորից քննարկման առարկա դարձնեն։ Եվ եթե իրենք ժողովրդի տվյալ դեպքում այն հազարավոր մարդկանց ստորագրությունները հաշվի չառնեն եւ որոշեն մերժել կրկին այդ նախագիծը, որով նախատեսվում է այդ իմ ասած փաթեթը, գումարած կենսաթոշակառուներին անվճար, հաշմանդամության խմբի ներկայացուցիչներին անվճար, ես հիմա նաև հաշվարկներից կխոսեմ, թե ինչի հիմա վրա է մեր այդ նախագիծը, եթե դա մերժեն, արդեն մենք նորից շարժվում ենք իրավական ճանապարհով, օրենքը մեզ թույլ է տալիս, ավականու կանոնակարգը, որը բխում է օրենքից, նաև թույլ է տալիս արդեն ընտրական իրավունք ունեցողների 10% ցայները հավաքելու դեպքում ստորագրությունները, հարցը միանգամից մտցնել հանրակրթվեի։ Սա աննախադեպ է Հայաստանի տեղական ինքնակառավարման համակարգի պատմության մեջ, եթե տեղական մշակության հանրակրթվե կարող է տեղի ունենալ, բայց ես հուսով եմ, որ սրանք այնքան խելամիտ կամ ուխելամիտ, չասեմ, իրենց կաշին փրկելու համար խելամիտ դժվար գտնում են, կաշին փրկելու համար դժվար թե դեմ գնան արդեն ժողովրդի ներկայացրած նախագծին, որովհետեւ այս նախագիծը մենք տեքստը կազմել ենք բնականաբար, բայց հեղինակը դառնում են արդեն հազարավոր մարդիկ, ովքեր ստորագրել են։ Եթե սրանք գնան այդ ստորագրումների դեմ, արդեն կոնկրետ իրավական հետևանքներ կունենան, եւ կունենան նաեւ քաղաքական հետևանքներ։ Ինչ վերաբերում է հաշվարկներին, տեսեք, տրանսպորտի ոլորտը ունի 3 բաղադրիչ սրանց կատարմամբ։ Առաջինը դա կոռուպցիան ու հովանավորությունն է, երկրորդ հանգրագիտությունը եւ երրորդը պարզ թալանը։ Հիմա կոռուպցիայի եւ հովանավորության մասով շատերը տեխնիկական առումով տեսել են, թե ինչ է կատարվում տրանսպորտի վճարման հետ կապված, այդ թելսելի մենաշնոր տալը, հովանավորչությունը, երբ որ խայտառակ պատկեր է եւ կասկածելի ողջամիտ կասկածներ առաջացնող գործարք է տեղի ունեցել այդ թելսելի հետ կապված, նաեւ մարդկանց այդ վճարումների հետ կապված,
Կազմակերպչական առումով մենք տեսնենք, թե ինչպիսի հերթեր են կուտակվում ավտոբուսներում, հատկապես այդ աշխատանքային ժամերի պիկ հատվածներում, և մարդկանց անարժանապատիվ տեղափոխում են ապահովում, սա ուրեմն կառավարման մասով, կոռուպցիայի և այլն, անգլագիտության մասով, ընդհանրապես չեն կարողացել կառավարել այդ համակարգը, ներդնել միասնական տոմսային համակարգ, կազմակերպել ավտոբուսների, մետրոների հետ կապված այդ աշխատանքի կազմակերպման մասով, ահավոր անգլագիտություն կա, և հիմա պարզ թալանի մասով։ Տեսեք, իրենք թելսելի հետ պայմանագիր ենք ընկել, որ 600 000 ուղևորափոխադրում կա, քաղաքապետարանի ավականի նիստի ժամանակ էլ ասացին, որ 550 000 ուղևորափոխադրում կա, և այդ հաշվարկից ելնելով են իրենք ինչ-որ գնագոյացման և այլ մեխանիզմեր քննարկում։ Եթե 600 000 թիվ են դրել, ուրեմն նշանակում են, որ օրական պետք է հավաքվի 60 միլիոն դրամ։ Բայց օրական իրենք հիմա թմբկարարում են, որ լավագույն դեպքում մինչև 35 միլիոն դրամ են հավաքում օրական, այսինքն 25 միլիոնը կորում է, և խոսքը միայն այս վերջի շաբաթվա մասին է, որ իբրև բարելավել է հավաքագրումը գումարների, դրանից առաջ 50%-ից ավել ստվեր, այսինքն օրական 80 000 դոլարից ավել, տարեկան 30 միլիոն դոլարի կարգի։ Եթե հիմա իրենք քաղաքացիների վրա ուզեն վաճառել այն, որ մենք ավտոբուսներ ենք գնում, և այդ ավտոբուսների գման պարագայում մենք պետք է թանկացնենք, որովհետև բարեփոխում ենք իրականացնում և այլն, ես ցույց եմ տալիս տեղը, և մեր խմբակցության բոլոր անդամները իրենց և ելույթներում, և գրառումներում, և հարցազրույցներում նշել են հիմքերը, որի համաձայն այս ստվերը կրճատելու պարագայում հնարավոր է պահել են գինը, որը մենք առաջարկում ենք, և առաջարկել են փաթեթը, որը մեր նախագծով ներկայացված է։ Հիմա իրենք այդ թալանի հետ կապված ուզում են լուր մնան, էլ ավելի գեր թալանչիական գներ են առաջարկում, և մինչև 300 դրամ ուզում են թանկացնել, ինչին մենք դեմ ենք, և բացի այդ իրենց ներկայացրած թվերով էլ ինքնարժեքը գալիս է 60 դրամի կարգի։ Եթե մենք վերցնում ենք ուրեմն հավերևան Վրաստանի գները, որտեղ մակերեսով ավելի մեծ է Վրաստանը, և այսինքն ինքնարժեքը ավելի բարձր է, այնտեղ տրանսպորտը ավելի էժան է ստացվում, դա ինչպես է լինում, որ Թիվլիզում հնարավոր է, իսկ Երևանում ոչ։ Այս առումով մենք դրա համար այս նախաձեռնությանը կոչ ենք անում մեր քաղաքացիներին միանալ, մենք շնորհակալություն ենք հայտնում այն քաղաքացիներին, ովքեր արդեն միացել են, բավական բարձր տեմպով է դա տեղի ունեցել, ընդհանրապես մի քանի ժամվա մեջ մի քանի հազար ստորագրություն, այդ թվերը կոնկրետ չեմ նայել, բայց դատելով ընթերցիկների քանակից կարող ենք ասել, որ տեմպը բավական բարձր է, և մենք հիմա կոչ ենք անելու, որ մեր քաղաքացիները միանան։ Ավականու կանակարգի համաձայն այս պրոցեսը կարող է տևել 1 ամիս, մենք իհարկե այդքան չենք երկարացնի, բայց նաև կուզենանք, որ ավելի շատ քաղաքացիներ մասնակցեն, որպեսզի ժողովրդի ձայնը հնչի։ Այս առումով մեր նախագիծը դառնում է փաստորեն լեգիտիմության ամուր հիմքով, իսկ իրենց նախագիծը ոչ լեգիտիմ է, ինչպես որ ոչ լեգիտիմ են այս իշխանությունները սկսած համապետական մասշտաբից, վերջացած տեղական այդ քաղաքային մասշտաբով, որովհետև իրենք նախ լիազորություններն են ապօրինաբար ստանձնել, և բացի այդ էլ չունեն այդ քվեն քաղաքացիների ընդամենը 9%-ն են քվեարկել ընտրական իրավունք ունեցողները, իսկ ընտրության մասնակիցները 30%, 70%-ը մերժել է սրանց, այնպես որ այս մերժված իշխանությունների դեմ այս նախագիծը պետք է ամեն ինչ անել, որպեսզի անցնի։ Բարոյի թվային խոսում էին ստվերի վերացման մասին, բայց վերջին գործակարգավարականն էլ ասաց, որ այդ 30 միլիոնը ոչ չի կարող գտնել իշխանությունը։ Չի ուզում ավելի շատ։ Չի ուզում։ Չի ուզում, իրենք մեղքը բարդում են վարորդների վրա, հասկանալի է, որ ընդեղ սերպեր չեն հավաքված, բայց վարորդների վրա մեղք բարդել է սխալ է, որովհետև մենք գիտենք այդ ուղայացը ինչպես է աշխատում, և իմ կարծիքով գնում է դեպի ուղիղ ավելի վերև, ընդհուպ մինչև Նիկոլ Փաշինյան, ինչու, որովհետև տարեկան 30 միլիոնը վաճիվ չի իրենց համար, մանավանդ աղքատությունը հաղթահարելու ծրագրի շրջանակներում իրենք ուզում էին, չէ՞, աղքատությունը հաղթահարվի, իրենք իրենց գրպաններում հաղթահարեցին, քաղաքացիներին կոչ են անում իրենց ուղեղներում հաղթահարել աղքատությունը, և հիմա թոշակառուների մյուսներին առաջարկում են 300 դրամ վճարել, ինչ ենք մենք ասում 300 դրամ, որովհետև ամենաէժան միասնական տոմսային գինը 300 դրամ է, որտեղ ասում են 90 րոպեում դու մի ժամուկես պետք է ասենք այդ թոշակառուն պետք է սպրինտերի կարգավիճակով, ասենք ավտոբուսային մրցավազքի դուրս գա, մարդիկ իրականում հետևելն է հաշվարկը, գնում են աշխատանքի, աշխատանքից գալիս են տուն, լա երկու անգամ նստում են, այսինքն 600 դրամ են տալու, եթե չուզենան այդ 600 դրամ տան, ուրեմն կվճարեն ավելի թանկ, այսինքն 900 դրամանոցից կօգտվեն, իսկ եթե տեղափոխումներով մարդիկ կան, ովքեր որ ուզում են տեղափոխվել, իրենք 300-ից մի փոքր պակաս կտան, բայց հաստատ 100 դրամ դա չի լինելու։ Մեր առաջարկած փաթեթը ճիշտ հակառակ տրամաբանությամբ է, և բացի այդ ամենը կարևոր հանգամանքը, սա սոցիալական խնդիր է,
Եվ մենք սոցիալական պետություն ենք համաձայն սահմանության առաջին հոդվածի, եւ սոցիալական խնդիր հանդիսանալով ուրեմն պետք է եւ համայնքային, եթե անհրաժեշտ է նաեւ պետական բյուջեից պետք է դոտացիա տրամադրվի, որպեսզի քաղաքացիները կարողանան աճելի սակագներով տրանսպորտից օգտվել։ Քաղաքներ կան, որ ասենք նույնիսկ անվճարի ավտոբուսը, մենք հիմա դա չենք ասում, մենք ընդհանրապես ցույց ենք տալիս, որ սրանք շահույթով են աշխատում։ Ես շահույթներ եմ ուզում ստանալ 300 դրամ դարձնելով, այսինքն այդ տեղը կա աճելու հետ հնարավորությունը կա, որ իրենք գումարները հավաքեն եւ իրական բարեփոխումներ անեն։ Դե իրենցից բարեփոխում սпасել պետք չի իհարկե, մենք այս գործընթացը նախատեսում ենք ճնշման համար, որպեսզի ստիպենք իրենք իրենց որպեսզի գնան այդ ճանապարհով, որով մենք առաջարկում։ Հայկ Մարությանը լե նմանատիպ գործընթաց սկսեց ստորագրահավաք է իրականացնում, ու մի սկզբանե դուք ասացիք, որպեսզի չնույնականացի։ Ա կարող է գալ մի բան, որ համագործակցեք, չի դեմ ինչ որ եզրեր գտնեք, քննարկում եղել է, նման չի եղել։ Մենք ողջունում ենք, տեսեք, մենք առաջին օրվանից սկսել ենք այս պայքարը, երբ որ նախագիծ ենք ներկայացրել, Մայր Հայաստան բանկության ավականում բոլոր անդամներն են այս թեմային անդրադարձել, ամիսներ շարունակ, եւ ցավոք սրտի մեր նախագիծը համապատասխան քվեներ չհավաքեց, որպեսզի մենք կարողանանք անցկացնել։ Ինչ վերաբերում է Մարությանի ստորագրահավաքին, ողջունելի է, որ ինքնել է այդպեսի բանանում, ուղղակի մերը տարբերվում է այդ ստորագրահավաքից նրանով, որ ինքը իրավական հետևանքներ է ունենալ։ Նա ավելի շատ այսպես քարոշչա բարոյախրատական նույթ ունի, այսինքն հավաքյալ ստորագրություններ, որպեսզի ճնշել իշխանությունների մեր պարագայում, տեսեք, ստորագրահավաքի ուրեմն պայմաններում մեր մոտ նախ կնիքված է, ամեն էջ կնիքված է մեր մոտ, այսինքն մենք քաղաքապետանից վերցրել ենք կնիքված թղթեր, շատ կոնկրետ ձևով պետք է լրացնել ազգանուն, անուն, հայրանուն, բնակության հասցե, եւ ստորագրահավաքին կարող է մասնակցել միայն այն քաղաքացին, ով հանդիսանում է Երևանի բնակիչ, ունի Երևանի գրանցում եւ կարող է մասնակցել Երևանի ավականու ընտրություններին, այսինքն կամ որ կարող է գրանցված լինեն վերջի 6 ամսում, իրենք կարող են, եթե վերջին 2 ամսում են գրանցված, բայց քաղաքացի չեն, իրենք չեն կարող, այսինքն տարբերությունը շատ հստակ է։ Մյուս ստորագրահավաքը կարող են, ասենք, Դիլիջանից, Հոկտեմբերյանից եւ Արմավիրից եւ այլ այդ բոլոր տեղերից մասնակցել։ Մերը կոնկրետ պետիցիա է, այսպես ասած, ժողովրդական պետիցիայի ուժով մենք պարտադրում ենք ավականում նիստում քննարկել կոնկրետ նախագիծ։ Մեր ստորագրահավաքի տակ կոնկրետ նախագիծ կա, այդ նախագծին են միանում քաղաքացիները եւ դառնում համահեղինակ, այսինքն նախագծի հեղինակ։ Սա, քանի որ աննախադեպ է, ինքը դեռ այդպիսի միգուցե ճանաչում չունի այդ մոդելը, բայց ամեն ինչ առաջին անգամ է լինում, հիմա Մայր Հայաստանն էլ այդ նորամուծությունը իրականացնում է, եւ մենք ցույց ենք տալիս քաղաքացիներին, որ այս գործիքն են օգտագործում։ Մենք ինչ ենք ասում հիմա քաղաքացիներին։